Իսկ դու գիտեիր, որ 69,000 դրամով կարող ես գնել 15 Pro Max Artsakh Mobile-ից, 89,000 դրամով կարող ես գնել 16 Pro Max, 129,000 դրամով կարող ես գնել 17 Pro Max, դե սա էլի 16 Pro Max է, բայց հետևորդներ ջան, սրանք լյուքս կոպի տարբերակներ են։ Այսինքն, սմարթֆոնը մեկին մեկ նույն iPhone 16 Pro Max-ն է, թե տեսքը, թե կողի կնոպկեքը, թե չափսերը, սաղ մեկին մեկ նույն 16 Pro Max-ն է, իր կամերայի խելացի կնոպկով, աշխատանքը բան սաղ նույն 16 Pro Max-ի նմանեցված է, բայց տակից աշխատում է Android ծրագրով։ Ոնց, արի հենց հիմա ցույց տամ։ Նայ, սա ձեռքովս 15 Pro Max-ի լյուքս կոպի տարբերակն է։ Նայ, նույն 15 Pro Max-ն է, արժեքը ձեռք ջանը 69,000 դրամ։ Նայեք, սա սմարթֆոնի աշխատանքն է։ Նայեք, աշխատում է iOS-ի դիզայնով, նայեք, սա iPhone-ի պես է, չէ՞։ Բայց որ приложение ես ուզում քաշես, Google Play-ից ես քաշում, App Store-ից չես քաշում, այսինքն Android ծրագրով է աշխատում։ Իսկ հիմա տեսնենք աշխատանքը։ Նայեք, օրինակ սխում ենք զանգի կոճղակի վրա։ Նայեք ինչ արագ է աշխատում սմարթֆոնը, չի որ ինքը լյուքս կոպի տարբերակ է, վատ է աշխատելու։ Իդեալական աշխատում է, սա սմարթֆոնի տեսախցիկներն է, առանց կանխելու անթերի աշխատում է սմարթֆոնը։ Մի խոսքով, նայեք, մտնում ենք настройка, հա, настройка ցույց տամ։ Մտնում ենք основные, մտնում ենք ստեղ վերևը, գրում է iPhone 15 Pro Max մոդելը, երևում է, նայ, 15 Pro Max մոդելը, օրինակ գրում է iOS-ը 18 է աշխատում, 512 հիշողությամբ։ Մի խոսքով, արժեքը 69,000 դրամ զեղչում, այս բոլոր սմարթֆոնների արժեքները կարելի ասել կեսգին զեղչված է, շտապում ես Artsakh Mobile ձեռք բերելու, 69,000 դրամով 15 Pro Max-ի լյուքս կոպին եմ տալու, 89,000 դրամով 16 Pro Max-ի լյուքս կոպին եմ տալու, առկա ունեմ Natural Titan եւ Desert Titan գույները, իսկ 17 Pro Max-ի լյուքս կոպին առկա ունենք մենակ օրանժ գույնը եւ մի հատ։ Այս ինչ կա, այսքանն է մնացել։ Շտապում ես Artsakh Mobile ձեռք բերելու, որպեսզի դու էլ հասցնես։